ասենց հնարավոր չի շարունակվի։ Ձեր կարծիքով երբ եւ ինչի հետևանքով է հեռանալու Նիկոլ Փաշինյանը։ Շատ ցավալի է, բայց ժողովուրդը չի ողոքում, երևի ղեկավարող, տանող չկա, այսպես ասած, առաջնորդ չկա։ Առաջնորդի դեպքում կհեռանա, չկա առաջնորդում, շուրջը կարելի է հավաքվել։ Ինչի՞ պետք է հեռանա, իր փոխարենով է նստելու։ Գոհեք Նիկոլ Փաշինյան։ Շատ։ Որ սաղի մորտին օր գրանքը։ Բոլորից մորտուք։ Իմ կարծիքով էլ ժամանակ չկա սպասելու, որովհետև արհավիրք ավելի մոտ է, կասա իրա հեռանալը։ Մենք պետք է համախմբենք, իրան հանենք, ուրիշ երկ չկա։ Նա երբեք իր կամքով չի գնա, բացարձակ։ Այս ապրել չի, որ մենք ենք ապրում ամեն օր ահու սարսափի մեջ, ով խոսում է, բռնում տանում է, մտցնում է բանտերը։ Չեմ կարողացի, բայց այս խաղ վարիանտներով չի հեռանալու, ռադիկալի մենակ վարիանտով է հեռանալու։ Կհեռանա պարտադիր, անպայման, սենց հնարավոր չի շարունակվի։ Իմ կարծիքով չի հեռանալու։ Ինչու՞։ Ունեց, ոտե որ էրնեի կհեռացավ, ով է գալու իրա տեղը, եթե Քոչարյանն է գալու, եթե Սերժն է գալու, ավել լավ չգան։ Նիկոլի հեռանալը, որ անկեղծ ասեմ, իր անունը լսել չեմ ուզում, ուղղակի չեմ ուզում։ Կհեռանա այն ժամանակ, երբ որ ժորթը կզարթնի։ Ոնց որ 18-ին էին զարթնել, սխալ էին զարթնել, հիմա է պտի զարթնեն, եթե չէ է պտի տեղ մանգանք գնալու, եթե հասցնենք գնանք։ Դու չէ հեռանալու։ Ինա գիշտ խելքով, պակաս և ծալը գիր, կանդուժի նստացած մարդ է ինքը, թողելու է էրտաստեղից։ Ինչ իմանամ։ Թող մնա, ինչ անում, ինչև չգա հետինը չի հիշվի առաջինը, այդպես է։